Վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այլ պաշտոնատար անձինք եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ մարտի 29-ին ոտքով քայլել են Երևանի Սուրբ Աննա եկեղեցի մասնակցելու ծաղկազարդի պատարագին։ Պատարագի ընթացքում միջադեպ էր տեղի ունեցել, որտեղ ներկաներից մեկը փորձել էր հարվածել վարչապետին, սակայն անվտանգության աշխատակիցները կանխել էին միջադեպը։ Ոստիկանության ծառայողները խուլիգանության եւ պաշտոնատար անձի օրինական ծառայողական եւ քաղաքական գործունեությանը միջամտելու կասկածանքով ձերբակալել են 3 անձի։ Նրանք ներկայացվել են նախաքննական մարմին։ Բազմաթիվ քաղաքական եւ հասարակական գործիչներ դատապարտում են տեղի ունեցած ոտնձգության փորձը երկրի ղեկավարի նկատմամբ, բռնությունը, այն էլ հոգեվոր կառույցում համարելով անընդունելի։ Նրանք պահանջում են, որ իրավապահ համակարգը խիստ գնահատականի արժանացնի կատարվածը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը անդրադառնալով տեղի ունեցած սադրանքին գրել է. «Գալիս Դոշեն ծեծում իբր Ղարաբաղ լացում, ինձ փողոցում փորձում են վիրավորել սելֆի անելով, բայց պարզվում է 44 օրյայի ժամանակ նկարվել են, հետո կայծակի արագությամբ վազելով փախել են, փախել։ Գալիս են Դոշ ծեծում, ասում իբր լրագրող են, SMS-ով հոդված գրելու պատվերներ են ընդունում, հետո փրփուրները բերանին հարձակվում ու սադրում են, որ մի սկանդալ որսան ու զոհ ձևանան։ Խոսում են Աստծուց, բարությունից, եկեղեցուց ու ավանդույթներից, բայց գազազած շամպես եկեղեցու մեջ մեջքից հարվածում են։ Թույլ, նողկալի ու խղճուկ եք»։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը ընդգծել է. «Ինչ է ստացվում։ Կտրիչ Ներսիսյանը եկեղեցին վերածել է քաղաքականության մեջ մերժվածների աղանդի, որոնք տոն օրերին կամ պատարագներին հավաքվում են եկեղեցիներում եւ փորձում են թույլ չտալ իրենց կողմից ոչ հաճո մարդկանց մուտքը եկեղեցի։ Սա ոչ այլ ինչ է, քան աղանդ Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ, որ իրենք պետք է որոշեն ով եկեղեցի մտնի, ով ոչ», գրել է նա։ Եվ ինչ եմ արձանագրում, ուրեմն մետադիչկայով գրում է հետևյալը. Դե վարչապետ Փաշինյանը չգիտեր, որ շատ մարդիկ կան հավաքված եւ հնարավոր են սադրանքներ։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Կտրիչ Ներսիսյանը եկեղեցին վերածել է քաղաքականության մեջ մերժվածների աղանդի, որոնք ուրեմն տոն օրերին կամ պատարագներին հավաքվում են եկեղեցիներում եւ ուրեմն թույլ չեն տալիս կամ փորձում են թույլ չտալ իրենց կողմից ոչ հաճո մարդկանց մուտքը եկեղեցի կամ փորձում են սադրել։ Սա ոչ այլ ինչ է, քան աղանդի վերածված մի խմբակ Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ, որ իրանք են որոշում այդ եկեղեցի ով պետքա մտնի, ով չպետքա մտնի, իրենց հաճելի մարդիկ այնտեղ պետք է լինեն, թե չէ։ Ես կարծում եմ, որ այս կրոնը երբ որ ստեղծվել է, ի սկզբանե չի ունեցել նման սկզբունքներ, նման կանոններ եւ նման մտադրություններ, եւ հետեւաբար սա աղանդ է, որը պետք է մերժվի Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ եւ Կտրիչ Ներսիսյանը պետք է հեռանա։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը հիշեցրել է իշխող ուժի ընդդիմություն եղած ժամանակները եւ նկատել. «Մենք էլ ենք ընդդիմադիր եղել, մենք էլ ենք անհամաձայնություններ ունեցել տարբեր ղեկավարների հետ, բայց մտքներովս չի անցել ձեռք բարձրացնել իշխանության ներկայացուցչի վրա։ Նմանատիպ սրիկաների վերջին հանգրվանը պետք է լինի քրեակատարողական հիմնարկներում»։ Ուզում էի պարզապես հիշեցնել, որ մենք էլ ենք ընդդիմադիր եղել շատ երկար տարիներ եւ անհամաձայնություններ ենք ունեցել տարբեր իշխանությունների հետ, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, բայց մտքներովս անգամ չի անցել որևէ մեկ պետական պաշտոնյայի վրա ձեռք բարձրացնել, ելուր մնաց երկրի ղեկավարի։ Ուրեմն պատկերացրեք սրանց հանդգնության եւ բարոյականության աստիճանը, որ կարող են իրենց թույլ տալ նման բան անել։ Էլ չեմ ասում եկեղեցում, երբ որ տենց իրենք կարծես թե սրբորեն փորձում են այն իհարկե սրբորենը ճակերտներում պաշտպանել։ Դուք լսել եք հավանաբար այն արտահայտությունը, որ սրիկաների կամ տականքների վերջին հանգրվանը հայրենասիրությունն է։ Սա ուղիղ նրանց մասին է։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը ընդգծել է վարչապետի վրա սանձարձակին ուղարկողները սխալվել են իրենց հաշվարկներում։ Նրանց զուգարանում չեն ծեծելու ու չեն սպանելու, ինչպես իրենք արեցին Պապլավոկում։ 8 տարի ամեն սադրանքի դիմեցին, որ Հայաստանում հայի արյուն թափվի։ Չի լինելու։ Հայի արյուն թափելու ձեր մուրազը մնալու է ձեր փորում։ Հայաստանում ցանկացած օրինազանցություն պատժվելու է բացառապես օրենքով, գրել է նա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը անդրադառնալով
տեղի ունեցածին զգուշացրել է այրան գետեր կհոսեն, եթե սրբապիղծները վերադառնան։ Հիմա ուղղակի մի պահ պատկերացրեք, թե արյան ինչ գետեր կհոսեն Երևանի փողոցներով, եթե հանկարծ այս մարդակեր առնախումների ու սրբապիղծների կլանը հետ կա Հայաստանում իշխանության։ Լավ լուրն այն է, սակայն, որ Աստծո կամոք նման բան Հայաստանում երբեք չի լինելու, եւ առնախումները ու սրբապիղծները մերժված են մնալու ժողովրդի կողմից։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արուսյակ Մանավազյանն այն համոզմանն է, որ տեղի ունեցած միջադեպը սովորական խուլիգանություն չէ։ Սա որոշ ուժերի իրական դեմքն ու բարոյական պատկերն է։ Եթե անձը չի զսպում իր ագրեսիան անգամ սուրբ պատարագի ժամանակ եւ Աստծո տանը, ապա պատկերացրեք, թե ինչերի են պատրաստ նրանք, եթե իշխանություն ունենան։ Սա նրանց պատկերացրած ապագան է հիմնված բռնության, ամենաթողության եւ վախի մթնոլորտի վրա։ Նրանց նպատակն է երկիրը վերադարձնել այն ժամանակներին, երբ հարցերը լուծվում էին ուժով, այլ ոչ թե օրենքով, գրել է նա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ալխազ Ղազարյանը անդրադառնալով տեղի ունեցածին շեշտել է. «Մարդատյաց արունախումների ոհմակը նույնիսկ եկեղեցում է մնում այդպիսին։ Պատահական չէ, որ դուք եւ ձեր հոգեվոր ու աշխարհիկ տերերը խեղաթյուրել եք ամեն տեսակի արժեքներ։ Դուք այսօր ձեռք եք բարձրացնում Հայաստանի Հանրապետության վրա, բայց դուք հոկտեմբերի 27-ի շահառուները լավ իմացեք, որ այդ ձեռքը կկտրվի օրենքի ամբողջ խստությամբ», գրել է Ղազարյանը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանը նույնպես անդրադարձել է վարչապետի նկատմամբ ոտնձգությանը եւ գրել. «Եկեղեցում վարչապետին հարվածել փորձող երիտասարդին ոստիկանները բերման են ենթարկում։ Մի լրագրող սրտաճմլիկ գոռում է, բայց ինչի համար եք բերման ենթարկում։ Ոնց որ մարդը իր համար խելոք կանգնած էր տոնածառի շորերով, առանց պատճառի տանում են։ Ոչ թե տեղյակ չի, թե ինչ է եղել, լավ էլ տեղյակ է, հարց ուրիշ բանի մասին է։ Ուզում է ասի, դե նորմալ է, երկրի ղեկավարին կարելի է հարվածել։ Դա ինչ է, որ դրա համար բերման ենթարկեն։ Մեկն էլ գրել է. պատկերացնում եք ինչ կլիներ, եթե առանց թիկնապահների լիներ։ Հա, պատկերացնում ենք, մի խումբ բաշի բոզուկներով կփորձեն Սամասուդ անել, ինչպես 6 տարի առաջ Արարատ Միրզոյանին։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության համակարգող Դանիել Յոհաննիսյանը նկատել է. ցանկացած երկրում կան իշխանություններից նրանց կայացած որոշումներից դժգոհ քաղաքացիներ, եւ դա նորմալ է։ Միաժամանակ նա շեշտել է, ժողովրդավարական երկրները տարբերվում են միայն նրանով, որ մեծամասնությունը ընտրություններով գնահատական է տալիս այդ որոշումներին։ Ըստ նրա, սակայն կան դերակատարներ, որոնք հակառակն են ուզում։ Այդ թվում են ժողովրդավարությանը դեմ ուժերը, օրինակ Ռուսաստանը, որոնք փորձելու են ամեն կերպ ռադիկալիզացնել իշխանություններից դժգոհողներին ու նորմալիզացնել բռնությունը քաղաքականության մեջ, մանրամասնել է Յոհաննիսյանը։ Կանայք եւ գլոբալ անվտանգային ճարտարապետությունը մտակենտրոնի ղեկավար Արմինե Մարգարյանը կարծիք է հայտնել, որ եկեղեցում տեղի ունեցած միջադեպն ավելի քան մտահոգիչ է։ Նախ երևույթը բարոյական առումով զազրելի է, քանի որ տեղի է ունենում հոգևոր տանը եկեղեցում։ Եկեղեցին խորհրդանշում է հնազանդություն, սեր ու համերաշխություն։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյանին կարելի է սիրել, չսիրել, ընդունել նրա կողմից վարած քաղաքականությունը կամ չընդունել։ Միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարչապետն է եւ ցանկացած բռնության փորձ նրա անձի դեմ ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության դեմ։ Եթե սույն միջադեպը չարժանանա համաչափ գնահատականի իրավապահ մարմինների կողմից, ի ցույց կդնի պետության թուլությունը, գրել է նա։ Քաղաքական վերլուծաբան Էդգար Առաքելյանն էլ գրել է. «Ձեր ահաբեկիչ տեսակը կմաքրվի Հայաստանից։ Ձեր տերերն ու դուք մարսեցիք հոկտեմբերի 27-ը, բայց երկրորդ նման ախորժակի դեպքում պետության ոտքը դնչներիդ կզգաք»։